Առաջիկա ամիսը բավականին հագեցած է լինելու ջուդոյի Հայաստանի հավաքականի անդամների համար։ Նախ Ֆերդինանդ Կարապետյանը Փարիզում կմասնակցի մեծ ցաղավարտի մրցաշարին։ Այնուհետև այնտեղից մեկնելու ենք Համբուրգ քաղաք ուսումնամարզական հավաքների։ Գերմանիայում Ֆերդինանդ Կարապետյանը եւ Արսեն Ղազարյանը կմասնակցեն Գրան Պրիին, հետո հավաքականի 4 անդամ կմասնակցի Ավստրիայում կայանալիք Եվրոպայի գավաթի խաղարկությանը։ Մեր հիմնական նպատակը Եվրոպայի առաջնությանը լավ նախապատրաստվելն է։ Եվրոպայի առաջնությունը տեղի կունենա ապրիլին Իսրայելում, իսկ աշխարհի առաջնությունը սեպտեմբերին Բաքվում։ Հավաքականի գլխավոր մարզիչ Արմեն Նազարյանն ասում է, որ մասնակցության հարցում դեռ հստակ որոշում չկա։ Տարբերություն չկա, թե որտեղ եմ մրցաշարի մասնակցում։ Կարևորը դուրս գամ մրցակորգ եւ ապացուցեմ, որ ես կարող եմ, որ ես լավագույնն եմ։ Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններից հետո կմեկնարկեն արդեն ամառային օլիմպիական խաղերի վարկանշային մրցաշարերը։ Արսենը, Կարապետյան, Ֆերդինանդը երևի 3 հոգի տենց որ կարող են մոտիկանան օլիմպիական ուղեգրերի։ Ռազմիկ Հովանիսյան, Վաչագան Պետրոսյան, Մարզական օրակարգ։